Շանթ հեռուստաընկերությունը եւ Վիտամին Production-ը ներկայացնում են։ Բարի երեկո, բարի գալուստ Women's Club։ Նկարահանումից հետո ով կարա ինձ իջացնի մեր տուն։ Ինչի՞, մեքենայիդ ի՞նչ ա եղել։ Ուֆ, հոցքից տրորեցի, պռավից զրկել են։ Հոցքից տրորելու համար ո՞վ ա պռավայից զրկում։ Փաստորեն չի կարելի, խմած չի կարելի տրորել։ Էս ի՞նչ ա, Մագա ջան։ Մի րոպե, ինձ կհիշեմ, մի րոպե։ Էս աստիճան ա, կյանք աստիճան ա։ Մի օր վերևն ես, մի օր ներքևն ես, մի օր ձեռքդ ա, մի օր հե։ Վայ, կյանքս, լնայի կյանքս ինձ ինչ ծաղիկներ ա նվիրել։ Այսինքն ծաղիկներ, հələ մի րոպե, ո՞ր մի արժանիքիդ համար պտի նվիրի։ Ուրեմն ես եմ մայրը, ես եմ նրան ծնել բերել։ Տոշնի հոր կտորն ա, ոնց էր ինձ սիրում, վայ, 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 վայ։ Սուտ ա։ Ժառանգ եմ ծնել, ժառանգ եմ ծնել, սուտ ա, թե պապան քեզ սիրում ա։ Մամ, կնիկ, ի՞նչ եք սաղ օր էդ կռիվ անում։ Ուշացանք պանիխիդայից, արա, եկեք էդ ախրա։ Առավոտից երեկո Ասի գները մի հատ իմանամ, հարսանիքը ինչքան ա նստում ընդհանրապես։ Գները տեսա, աղբոր պես ասում եմ, էս ինչ գներ ա։ Հարսի շորը 750 հազար դրամ։ Ու էդի առնելը չէ, օրավարձը։ Ես հասկացել եմ հարսի պարը, որ սենց ա անում, էդի շարժում չի պարային, էդի ասում է հեռու արա։ Իսկ փեսունը 150 հազար դրամ էր նայ։ Ու մի անգամ ա առնում տղեն կոստ հարսանիքի համար։ Իրա հարսանիքին ու ինչքան հարսանիք գնում ա, էդ նույն շորով ա։ Вообще տղեն ինձ թվում ա սաղ կյանքում մի հատ կոստ ա ունենում։ Սաղ առիթներին գնում ա, վերջում է դրանով թաղում են ասում։ Women's Club։ Դիտեք շաբաթ ժամը 21-ին։